Գյումրիում գտնվող նախկին գալվանոմետր Օմեգա գործարանը երկրաշարժից հետո չի աշխատել։ Աղետը վնասել է Մինա Սավետիսյանի 3 որմնանկարը, որոնք այս շինությունում են։ Կիսավերշինությունում գտնվող որմնանկարներից մեկը 14 մետր երկարություն ունեցող Թելենմանում որմնանկարը պահպանվել է։ Այն այժմ գտնվում է Զվարթնոց օդանավակայանում, այժմ վտանգի տակ է Մինասի գիշերը։ Վերին հատվածի գույնը չեք տեսնում, որովհետև թղթով փակված է պաշտպանիչ թուղթ, որը փակված է նույնպես 88 թվից։ Դա արել էին նախկին ռեստավրացիոն խումբում, դեռ խորհրդային Հայաստանի ժամանակ այդպիսի հասկացություն Հայաստանը ուներ։ Երբ սկսել են տեղափոխել գործը, կտոր-կտոր էին անում հին տեխնոլոգիայով, ուրեմն իմանում են, որ Երևանում իրենց լաբորատորիան փակել են։ Կտորները դնում են գետնի, փռում են և մեկնում են Երևան։ Այստեղ էլ խառը իրավիճակ էր և ոտքի տակ են գնում ուղղակի հետ, ամբողջը փշրվել և փչացել էր։ Մինա Սավետիսյանի որմնանկարը փրկելու քայլերը կիսատ են մնացել։ Գիշերը կարող է արժանանալ ցերեկ վաճակատագրին, որը դիմացի պատին է և որն այլևս հնարավոր չէ վերականգնել։ Գիշերը փրկելու հույս դեռ կա։ Մենք քեսից ավելի տոկոսով ունենք, որ արդեն թույլ է տալիս մեզ որմնանկարը փրկել։ Բացի դրանից պահպանվել է, ռուսերեն բառը ասեմ, կոնտուրները թղթի վրա են արվել, ճշգրիտ չափերը կան, այնպես որ դա շատ կօգնի մեզ, և կան լավ լուսանկարներ, որոնցով մենք կվերականգնենք։ Ուղղակի մի տոնցածր կանենք, որպեսզի հետագայում վերականգնված որմնանկարի վրա տեսնեն ինչքանն են ավելացել, ինչքանը չէ։ Որմնանկարը փրկել հնարավոր է, բայց փող չկա, անդրաժեշտ է 20-ից 25 հազար դոլար։ Մինա Սավետիսյան հիմնադրամի կոչին արձագանքել են քչերը։ Այս պահին բացի լրատվամիջոցներից, որևիցե էլիտենց ընդհանուր գառասեմ ռեակցիա մարմինների, պետական մարմինների կողմից դեռ չենք ստացել։ Մինա Սավետիսյանի որդին վճռական է տրամադրված, ձեռնարկելու է հոր ժառանգությունը փրկելու բոլոր միջոցները։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, ժամը լրատվական։